Պետք է չի փնտրել, իբր ով ճիշտ ասեց, ով սխալ ասեց, 7%-ը որտեղ է, կամ ասենք մեր վիճակագրական ծառայությունը ասենք, որքանով ասենք ուզում է այդպես ստեղծի այդ 3%-ն, ըստ էության բոլորիս հայտնի է, որ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը կոմացիկ վիճակում է գտնվում, տևական ժամանակ, ոչ թե այսօր կամ վաղը, կամ 3 ընթացիկ փուլում, այլ ընդհանրապես գտնվում է այդ վիճակում, և դա պայմանավորված է բազմաթիվ, օբյեկտիվ և սուբյեկտիվ, և առաջին սուբյեկտիվ պատճառներով, հասկանալի է, ես չեմ էլ ուզում, որ այդ վերաբերյալ ասենք, թե շարունակենք արձարծումը, ոչ թե նա համար, որ չեմ տիրապետում, եղած չեղացին, այլ պարզապես հասկանալի է, որ նման ֆիքսացիան, ամրագրումը ըստ էության մենք շուտվանից ենք արել, և բոլոր պարագաներում, ասենք, հիմա այդ վերջի հանդիպումը, երբ որ կանչվեց այնտեղ ինչ-որ բան ասելու տարածաշրջանային խնդրի լուծման կտրվածքով, մի բան պետք է խոսեին, ասենք մասնավորապես նաև խոսվեց այն մասին, որ ասենք բացարձակապես կապ չունես, չէ, հայ իրականության հետ, Ուկրաինայում ինչ է այդ վիճակը, հա, երկիրը թալանում են այդ վիճակը, պետք է ուզում են շարունակել, ուզում եմ ասեմ, գիտեք ինչ, եթե նայեք ոչ թե միայն 10%-ը, այլ ընդհանրապես ամբողջ բանը ոչ մի ձևով տրամաբանական այդպես բան մի փնտրեք, տրամաբանական օրինաչափ երևույթներ մի փնտրեք, պարզապես պետք էր այդ կես ժամը, մի ժամը ինչ-որ մի բան ասեին ու ասվեց։ Ինչ վերաբերում է Էրդողան, Պուտին հանդիպմանը, ես զարմանում եմ, որ մենք ասենք այս հանդիպման կտրվածքով, փոքր երկիր լինելով, էլի չեն կարողանում մեզ զսպել, մեր շահերն ենք ուզում փնտրել, մեր շահերը այստեղ ստորադասված են, ոչ թե մեր կողմից, ընդհանրապես չերվացող պլանում են գտնվում, հզոր երկրներ են, այս հզոր երկրները իրենց ուրեմն նկարտումները, իրենց մոտեցումներն են ուրեմն ուզում ձևավորել այս ամբողջ տարածաշրջանի կտրվածքով, բնական է խոշոր առումով և Թուրքիան, և Ռուսաստանը ամեն մեկը ցակված է իր ազդեցության չափը, մակարդակը բարձր մեծացնեմ, բայց այստեղ մենք արդեն ունենք Իրանի իսլամական Հանրապետության նման երկիր, այս երկիրը այն երկիրը չի, երբ որ նա գոյություններ այդ մնացածները ընդհանրապես մոլորակում ստեղծված ձևավորված են չէին, ուզում ասեմ այս երկիրն էլ իր շահեր ունի, բոլոր դեպքերում հանգամանքների բերումով Հայաստանի Հանրապետությունը հայտված է այս բոլորի կիզակետում, դրա այդպես խոշորացված բնութագիրը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության կարծեք թե դուրս է գտնվում մնում ընդհանրապես այս բոլոր զարգացումներից, սակայն պետք է այդ մտածենք նաև հետևյալը, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը դա լուրջ երկիր է, բնականաբար ուրեմն ինքը փնտրում է տարածաշրջանում ազդեցության խնդիր, ինքը փնտրում է անվտանգության խնդիր, և այդ կտրվածքով այդպես անկախ են հանգամանքից, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ մեծ երկիր է, բայց բոլոր դեպքերում որպես հյուսիսային այդպես շիթ վահան, այդ կտրվածքով Իրանի Իսլամական Հանրապետությունը առավել ևս, որ այնտեղ դարեր շարունակ ուրեմն հայ մարդիկ գտնվել են, ինքը հասկանում է ծանր ու լուրջ պետությունը, որ կարելի է այս երկրի հետ կառուցել հարաբերություններ, ցավոք Հայաստանի Հանրապետությունը դեռևս չի ունենում ժամանակ այդ վերաբերյալ ուրեմն իր քաղաքականությունը, մոտեցումները կանոնակարգելու, ձևավորելու, խոշոր առումով տեսեք Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը կամ ներս մտելը, կամ ասեք բանի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ համագործակցելը, ըստ էության ասենք թե բացարձակապես մեկը մյուսին չի խանգարում, ամբողջ խնդիրը պարզապես Հայաստանի ուրեմն այդ որոշողների կամքի, քաղաքական կամքի մեջ կա, մենք զարգանում ենք թե չէ, կոռուպցիոն երևույթները ձգում ենք հետ թե ոչ, մենք տեխնոլոգիական զարգացում ապահովում ենք թե ոչ, հիմա թե ասենք մենք
տարբեր առումներով կգտնվենք, կհամագործակցենք Իրանի հետ և Եվրասիական տնտեսական միության հետ, խոշոր առումով որևէ նշանակություն չունի։